Ազգային ժողովի մեծարգող նախագահ, հարգարժան փոխոստակներ, Հայաստանի Հանրապետության մեծարգող վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք 2025 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը։ Ես մի թեթև անդառնամ պարոն Ռուստամյանի ելույթին։ Պարոն Ռուստամյան, ձեր ելույթը շատ էմոցիոնալ էր, իհարկե, բայց որոշ դրվագների հետ ես պետք է որ շամաձայնվեմ։ Օրինակ ես գտնում եմ, որ ոչ թե գտնում, այլ այդպես էլ կա, հայ ժողովուրդը այն փոքրատիվ ազգերից է մարդկության պատմության մեջ, որ հազարամյակների բողով անցնելով այսօր ունի պետականություն, և ես հպարտ եմ, որ այսօր հնարավորությունն է որպես պատգամավոր, որպես քաղաքացի իմ համեստ ավանդը բերել այդ պետականության կայացման, զարգացման գործում, նաև ձեր հետ միասին։ Հիմա դուք մեզ բերեցիք նաև Երեշեն Շարենցի հայտնի բանաստեղծությունը, ես խորհուրդ կտամ, որ մյուս անգամ, երբ որ ընթերցեք այդ բանաստեղծությունը, ուշադրություն դարձրեք այն տողի վրա, որտեղ Մասիս Սարի մասին է ասվում։ Նաև մի ուրիշ բան էլ, օրինակ, պարոն Ռուստամյան, երբ որ դուք երիտասարդ էիք կամ հիմա միատ լավ երգ կա զգացմունքային, «Երթամ հասնեմ զիմքի լիկյա», այդ երգը, որ լսում եք, ի՞նչ ասոցիացիաներ ունեք։ Օրինակ, երբ որ ես լսում էի պատանեկան տարիքում, երիտասարդ տարիքում, ես լացում էի, բայց երբ որ մի քիչ մեծացա, ավելի ուսումնասիրեց իր դրվագները, հասկացա, բայց ես ինչի՞ համար եմ կիլիկյայի համար լացում, ինչի՞ անտեղի տեղը էներգիա ծախսում նրա վրա, կիլիկյան ուր, ես ուր, կիլիկյան իմ պատմական հայրենիքը չի, Վան իմ պատմական հայրենիքն է, Կարսն իմ պատմական հայրենիքն է, կիլիկյան իմ պատմական հայրենիքը չի, այն ժամանակ ձեր նման կրթված, զարգացած, ուժեղ տղերք թողեցին մեր հայրենիքը, գնացին ուրիշտեղ պետություն ստեղծեցին, բայց փառք ասում, որ դուք չեք թողնում հայրենիքը և պայքարում եք իշխանության գալու համար, դա շատ լավ է, որպեսզի մեզ հեռացնեք իշխանությունից, եթե մեկ ինչ-որ բաներ այն չեն կանում, լավ չեն կանում, դե մենք էլ այդ ամեն ինչը հաշվի առնելով փորձում եք ընդցանել, ցանել թույլ չտանք, ձեր դիրքորոշումը, ճիշտ դիրքորոշումը։